Սիրելի հայրենակիցներ, այս վենից եւ ամեն տեղ անընդհատ խոսվում են եւ պահանջը ներկայացվում են, թե Նիկոլ Պաշինյանը պետք է հեռանա. Համաձայն են! Համաձայն են! Կեցեք! Այո, եւ մենք բազմիցս ներկայացրել ենք, թե ինչու համար պետք է հեռանա. Եվ այս քանի տարիների ընթացքում բարձ է դարձել օր-օրի, որ ինքը չի ներկայացնում Հայաստանի շահերը, չի ներկայացնում հայի շահերը, այլ ներկայացնում է Ադրբեջանի և Թուրքիայի շահերը. Շատ բան է արել մեր պետության հետ, շատ բան, այո, շատ բան է Արցախի հետ կապված, բանակի հետ կապված, տնտեսության հետ կապված, ծախողումներ ծախողումներից հետո անընդհատ, եւ մենք անընդհատ լռում էինք. Ինչու ենք լռում? Մենք էլ չենք լռելու, եւ հատկապես ես դուզեմ իմ ժողովուրդ, եւ կան նաեւ առուտ, որ այստեղ չեն, այս ամեն ինչը իրենք լավ գիտեն, բոլորս լավ գիտեն, բայց ես իմ խոսքը ուղում եմ բոլոր նրանց, ովքեր իրենց պահում են անտարբեր, չեն ուզում մասնակցել երկրի խոսում, բոլորը մտածում են կարևորը իմ գործը լավ լինի, կարևորը իմ ընտանիքը լավ լինի, դες չի լինելու, մեր ընտանիքը հայ ժողովուրդն է, մեր տունը Հայաստանն է, մենք աշխարհում ուրիշ տուն չունենք, եւ գոչ եմ անում, եւ Հայաստանում, եւ Արցախում, եւ ինչ-որ մարդամեկն ասում, չէ միչե դուք եք հայրենասեր, մենք միշտ մեր հայրենիքով ենք ապրում, միշտ մեր հայրենիքի համար ենք ապրում, եւ միշտ ապրելու ենք, եւ պետք է լինի մեր նրանք հայրենիքի համար։ Գեցեք։